Ո՞նց չեմ կարողացել հասկանալ, թե դու ով ես։ Տենց մի ասա մեր, այդ ինձ սպանում ա։ Սով, իսկ դու ինձ արդեն սպանել ես։ Ո՞ւմ ես սպասում, արի։ Երեկ էլի ոստիկանությունից էին եկել, հարցեր էին տալիս։ Ինչ էին ուզում իմանալ։ Սենց բան չպետք ա լիներ։ Ես հերթով կորցնում եմ բոլոր այն մարդկանց, ում սիրում եմ։ Իսկ այն փողային հարցերից էդ ինչ կա։ Պետք է վրա դուրս չեկամ։ Ինչ հետ կա եղբայր։ Մարդը կոնկրետ փոխանցում ա արել ուրիշ հաշվեր համարին։ Ու վերջ։ Ես ուզում եմ իմ անելիքը իմանամ։ Ես էլ չգիտեմ։ Այս ընթացքում շատ բան ա փոխվել, Լիլ։ Էրիկը ինձ պետք չի։ Ձեր խոնման աղջիկ պետք չի։ Ես քեզ բացատրում եմ, իսկ դու ինձ չես լսում։ Այս շանսը որ դու երջանիկ լինես։ Սիրուց հետո։ Դիտեք US Armenia TV եթերում։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Այստեղ ընդունվում են մեդիկալ, մեդիքեր եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Եվս մեկ առիթ հայերով հավաքվելու եւ լավ ժամանակ անցկացնելու համար։ Սեպտեմբերի 22-ին, երեկոյան ժամը 8-ին, արդեն վաղուց սիրված Յամավա սրահի շքեղ դահլիճում առաջին անգամ Ամերիկայում մեծ մենահամերգ։ Ավո Ադամյան։ Լավագույն կատարումներով, նոր ու հին հիթերով։ Ձունեղ ծրագրով Ավո Ադամյան Աշխարհի սիրուն աղջիկը իմ սերը դարձավ Լավ հիշեք այսօրը սեպտեմբերի 22 երեկոյան ժամը 8 հայերի ամենասիրելի հասցեն Գիշերը կյանք ուրիշա ուրիշա շատ ուրիշա Ամրագրեք տեղերը այսօր 818-265-0506 կամ 323-580-0808 I'm getting